Ադրբեջանը սկսել է սեփական արտադրության անօթաչու թռչող սարքերի փորձարկումները, այս մասին հայտնում է ադրբեջանական Թուրան անկախ լրատվական գործակալությունը, վկայակոչելով երկրի ռազմական արդյունաբերության նախարար Յավեր Ջամալովի հայտարարությունը։ Ադրբեջանցի պաշտոնյայի խոսքերով, ինչպես փոխանցում է Թուրանը, ադրբեջանական արտադրության այդ անօթաչու թռչող սարքերը ունակ են հայտնաբերելու և ոչնչացնելու ինչպես կենդանի ուժ, այնպես էլ հակառակորդի ռազմական տեխնիկան։ Մենք մտադիր ենք 2018 թվականին մի շարք թուրքական ընկերությունների, ինչպես նաև այլ երկրների համապատասխան կառույցների հետ որոշ նախագծեր իրականացնել, ասել է ադրբեջանցի նախարարը, նշելով, որ նախագծերից մեկը 23 մմ տրամաչափի դիպուկահար հրացանի ստեղծումն է, որի հեռահարությունը կազմում է 3000 մետր։ Բացի այդ, ինչպես հավելել է Յավեր Ջամալովը, աշխատում են նաև այնպիսի սարքերի պատրաստման վրա, որոնք ունակ են տապալելու հակառակորդի անօթաչու սարքերը։ Թուրան գործակալությունը հիշեցնում է, որ Բաքուն տարբեր նշանակության անօթաչու թռչող սարքեր արտադրելու նպատակով իսրայելական Աերոնավտիկա ընկերության հետ համատեղ ընկերություն է ստեղծել։ Իսկ Աերոնավտիկան այն ընկերությունն է, որի շուրջ սկանդալ էր ծագել, երբ կասկածներ էին առաջացել, որ ընկերության ներկայացուցիչները իրենց արտադրած Orbiter 1K հարվածային անօթաչու սարքերը Ադրբեջանին վաճառելու նպատակով համաձայնել են դրանց փորձարկում իրականացնել մարտական պայմաններում հայկական դիրքերի ուղղությամբ։ Անցյալ ամիս իսրայելական ոստիկանությունը հայտնեց, որ հետաքննում է ինչպես այդ միջադեպն, այնպես էլ իսրայելի պաշտպանության նախարարի գործողությունները։ Իսրայելական մամուլը գրում է, որ երկրի ռազմական գերատեսչությունը դեռ օգոստոսի վերջին էր հետ կանչել Aeronautics Defense System-ին տրամադրած արտահանման արտոնագիրը, որով ընկերությունը հնարավորություն էր ստանում միջազգային շուկայում, այդ թվում Ադրբեջանին, վաճառքի հանել Orbiter 1K տեսակի անօթաչու թռչող սարքերը։